Եկեք պատրաստենք պատերազմի, ոչ թե քննարկենք բանակցության թեման։ Ղարաբաղյան հարցի կարգավորման վերաբերյալ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի երեք առաջ հայտարարությունն ըստ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի բավական կոշտ էր միևնույն ժամանակ համարժեք տարածաշրջանային ներկայիս իրավիճակին։ Արցախի նախագահը երեք երկրի անկախության հռչակման 29-րդ տարեդարձի օրը ամփոփում էր պաշտոնավարման 100 օրը։ Ասուլիսի ընթացքում հայտարարեց, պետք է պատրաստ լինել պատերազմի, տեսանելի ապագայում բանակցություններ չեն լինելու։ Հարությունյանը ընդգծեց նաև առաջիկա տասնամյակներում Ղարաբաղյան հարցի լուծման հնարավորություն Արցախում չեն տեսնում։ Ես չեմ հիշում, որ այս ձևի կոշտ հայտարարություն հնչի ու ողջունում եմ, քանի որ դիմացինը կոնստրուկտիվ չի, քանի որ Ադրբեջանը միայն պատերազմով ուզում է լուծել։ Ուրեմն Արցախի նախագահի արձագանքը ադեկվատ էր։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը ևս բնական է համարում Ստեփանակերտից հնչող հայտարարությունները նկատում։ Տարեց տարի բացարձակապես պարզ է դարձել մեկ բան, հենց Ադրբեջանը պատրաստ չէ որևէ խաղաղ բանակցության։ Նրանք չեն բանակցում, որպեսզի չպատերազմեն, կամ նրանք չեն պատերազմում, որովհետև մենք չենք բանակցում։ Նրանք պատերազմելու են հենց տեսնեն, որ պատերազմով կարող են հարց լուծել։ Եվ ըստ այդմ դրա համար նշում եմ, որ մեր խաղաղության գրավականը առանցքային այն է, որ մենք մշտապես լինենք այդ հարցում իրենցից մեկ քայլ առաջ։ Ադրբեջանական կողմից ռազմական ագրեսիայի դադարեցման որևէ երաշխիք չկա, եթե անգամ հայկական կողմը փողզիջումների գնա, համոզված է քաղաքական մեկնաբանը, ասում է, դա պարզ է նաև հայկական կողմի համար։ Մադրիդյան սկզբունքների հետ կապված այդ փաստաթուղթը Արցախի նախագահը երեք մադրիդյան սկզբունքներին անդրադառնալով հայտարարել էր, որ դրանցից որևէ մեկի ընդունման պարագայում Արցախի անվտանգությունը խոցելի է դառնում։ Հարությունյանը նշել էր, Հայաստանի նախկին իշխանությունների օրոք քննարկվել է հարցի կարգավորման երկու տարբերակ։ Ըստ Արցախի նախագահի, մեկով հայկական կողմը պետք է Ադրբեջանին վերադարձներ 5 շրջան, իսկ մյուսի համաձայն 7 շրջան կարգավիճակի դիմաց։ Քննարկել որևէ տարածքային զիջում, որևէ պայմանի դիմաց, ես նույնիսկ ասեմ ավելին, քննարկել այդպիսի զիջում նույնիսկ կարգավիճակի դիմաց, սա կարող է լինել ռազմավարական ռիսկ Հայաստանի համար։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը միջազգային հանրությանը հստակ ուղեր ցղեց։ Արցախի համար կարգավիճակից ավելի կարևոր է անվտանգության հարցը, ասում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Ըստ նրա, Հայաստանի ներկայիս իշխանությունների համար ևս այդ հարցը առաջնահերթություն է։ Ուղղակիորեն առնչվում է այն քաղաքականության հետ, որը տանում է Նիկոլ Փաշինյանը։ Դուք գիտեք, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, անվտանգությունը այսօր համար մեկ խնդիր է մեզ համար, Արցախի անվտանգությունը։ Ուրեմն բանակցային պրոցեսում, եթե վերականգնվի բանակցային պրոցեսը Մինսկի խմբի շրջանակներում, Հայաստանը կդնի այս հարցը՝ ապահովել Արցախի անվտանգությունը։ Մեզ համար հիմա կարևորը չի, ինչ կարգավիճակ, ինչ կոստումներ դուք մեզ տալիս եք։ Պաշտոնական Երևանը դեռ չի մեկնաբանում Արցախի նախագահի հայտարարությունները, իսկ մասնագետները մինչ այդ նկատում են։ Ի տարբերություն պաշտոնական Երևանի, Ստեփանակերտը կաշկանդված չէ ավելի կոշտ ձևակերպումների հարցում, քանի որ փաստացի բանակցային կողմ չէ։